Տոնական տրամադրությունը տիրեց ողջ օրվա ընթացքում եւ շարունակությունը տրվեց Նինոծմինդայի Մշակույթի տան պալատում։ Երկար ընդմիջումից հետո դահլիճը կարծես նոր շունչ ստացավ։ Ներսում տիրում էր գեղեցիկ անկախությամբ լցված տրամադրություն։ Հաճելի էր օրվա ավարտը, այն երկար կհիշվի մարդկանց շրջանում։ Այն տեղի կունենա 31-րդ անգամ։ Բուրըն ծափողջույնները Վրաստանի Հանրապետությանը։ Եվ հիմա կհնչի Վրաստանի հիմնը։ Խնդրեմ